Nu că nu ești atât de curat, e dramatic. Որտեղ այն փաստերը, որ Համերբուրգը ծան բացի ծանոթանում էր, ինքը ուղղակի ամաչում էր մեր աշխարհի մեջ, դա ինքը միշտ ներքև էր նայում, որտեղ չէ կարող։ Այդ ժամանակ Արմեն Արությունյանը Մարտունյանների պաշտպանը հիշեցի, որ դա միջև անգամ ասեցի կարող ես ինձ դրկես մի խմբի մեջ, ես էլ մտնեմ այցելից անջատել։ Չէ, ունեմ ասել դերացո։ Հա, դերեի տեներցիան կա, մո բարդիկ ինչ է սպասում։ Չէ, ես չէի ասես, որ իմ ամենասխալը վատ գادرս ասես։ Այո։ Իրավական առումով անընդունելին չեմ ուզում մնացած խոսքերը օգտագործել հայտարարությունները։ Ինչ է նշանակում, որ հատուկ քնչական ազգանի կոմիտեի ղեկավարը արտահայտվում է որպես դատավորի, ամենավատ դատավորի, կապ չունի դա, դատավորի որոշման մասին, դատարանը ընդունում է որոշում Հայաստանի Հանրապետության անունից, որ նա համարում է անօրինական կամ անօրին։ Ես պետք է ասեմ, որ կան միլիոն ձևեր, որով կարելի է շարունակել այդ գործընթացը, մտցնելով դա իրավական դաշտ։ Ես ապշում եմ, որ ընդհանրապես ցուցադրական և հատվածական տեղեկատվություն են տալիս այ կամ այ դրվագի կամ սյուժեի մասին, երբ որ մյուս կողմը դա չունի, այդ հնարավորությունը չունի։ Եվ այս առումով ես վերին աստիճանի անհանգստացեց եմ, այն դուք ճիշտ նկատեցիք, միջև անգամ զրուժվում, որտև ես երեք անգամ, չորս անգամ, ասուլիսների ժամանակամ, ես կրկնել եմ նույն բանը, ինձ անհանգստացնում է, որ մեր Հայաստանյան իրավապաշտպան կազմակերպությունները, քաղաքագետները, արդեն սիրված, արդեն տեղ ունեցած, կրկնում է այն սխալները, որոնք որ արտահայտվում են այսօր իշխանության բարձրաստիճան պաշտոն գրավող մարդկանց կողմից։ Եվ վերջապես այն, որ ինձ չեմ կարող, որ այդ հարցը չեմ տվել, ես ուզում եմ հետևականություն ցանկացած կառավարությունից։ Եթե պարոն վարչապետը ասել է, որ Արցախի անունից ինքը չի խոսելու, եթե ինքը ասել է, որ չի, ինքը մենա Հայաստանի կողմից է խոսելու, ինչու ինքը ասեց, որ այս հրապարակում ժողովուրդը պետք է լուծի Արցախի հարցը։ Ես ցանկանում եմ հստակ հետևականություն, այլ հարցերն ես շատ մեծ վտանգ եմ տեսնում, նախ եւ առաջ ես պետք է հասկանամ, ինչ կոնցեպցիայի կրող է այսօրվա կառավարությունը։ Այսօր սեղանի վրա դրված է, միշտ ասել եմ, պիղծ մադրիդյան սկզբունքները, որոնք հասել են և մնացել են այսօր Սևանի, շնորհի առաջին, երկրորդ, երրորդի։ Երկրորդ, երրորդի տարբերությունը առաջինից նա է եղել, որ նրանք արդեն ունենալով դա կարողացել են այդպես իրենց ես չգիտեմ ինչով չստորագրել որևէ փաստաթուղթ։ Վերջ, առաջինը ի՞նչ կա ունի մադրիդյան սկզբունքները։ Որևէ մադրիդյան սկզբունքները ծնվել են առաջինով։ Ինչպես։ Օսկան 2007 թվական։ Ոչ, ես ասեցի ծնվել են։ Ոչ մեկը թուղթ չի ստորագրել։ Գաբա դինա մեծ է ծնվել։ Ես ասում եմ, այդ առաջ երբ որ ասում եք առաջին, երկրորդ, առաջինը ի՞նչ կա։ Առաջինը հենց այդ կոնցեպցիայի կրողն է, որը 17 թվականի ընտրությունների ժամանակ կրկնեց, որ պետք է այն տարածքները, որոնք որ գրավյալ են, որոնք որ վերադարձվեն Ադրբեջանին, պետք չի ինձ այդ միակ հարցն է, որտեղ ես պատրաստ եմ վիճել ձեզ հետ, մնացածը դուք ավելի իրազեք ասեք, ես այդ հարցով զբաղվում եմ 30 տարի։ Ու դրա համար ես ասում եմ, այո, դա 89 թվականից սկսած, 91-ից սկսած տարբեր փաստաթղթեր ստորագրելով, 92 թվականին Կոմսոմոլսկայի Պրավդայի 5 մարտի տված հարցազրույցում առաջին նախագահի խոսքերն են, հիմա ես ասում հատուկ ստեղ նստածների համար,
Հայաստանը պատրաստ է թողնել Արցախը Ադրբեջանի կազմում ամենաբարձր ավտոնոմիայի, այն է ավտոնոմ հանրապետության կարգավիճակում։ Ես դեմ եմ այդ կոնցեպցիան։ Այդ կոնցեպցիայի հիման վրա է Օսկանյանը պարծենում իր ամենաուժեղ գործով, այն է Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ ստեղծած մադրիդյան սկզբունքները, որոնք 2007 թվականին Լևոն դասեցիք դա։ Եվ ոչ թե հասցրեցի, այլ սկսեցի ինձ։ Երկրորդը եկել է ասել է, մի մազաչափ չի փոխել այդ փաթեթը։ Այն Լավրովի սկզբունք փոփոխած։ Ինչ է նա նա զբաղվել է երկու պալանով, նա երկու պալանով զբաղվել է առաջին դրան։ Ոչ։ Երբ որ ավտոպոեզդներով 8 տարի իմ աչքի առաջ պետք ասի երկու զբաղվել թարաշ։ Եվ երկու պալանով երկու։ Եվ երկրորդն է զբաղվել, եւ երրորդը շարունակել է։ Դա մի թիմ է եղել, լինի Արցախի հարցում։ Իրենք վիթիմ են եղել 90-ականներին չէ, ինձ պետք չի այդեր համոզել։ Որոնց են միթիմ եղել։ Ոչ, ես խոսում եմ լիդերների մասին, եթե պետք է ես ձեզ փաստաթուղթ առ փաստաթուղթ ցույց տամ, մեր խնդիրը չէ այսօր ասել, թե մենք այսօր պատի ամեն ինչը ոչնչացնենք, որևէտև երեք նախագահները քաղաքական կոպտագույն սխալներ են գործել։ Ես դա ասում եմ, որովհետև Տալեյանի խոսքերն են նշեցնում, որ Տալեյանին հարցրել են մի տիպ բացի մասին, արդյոք դա ծանր բանցակողություն է, ինքը ասել է ոչ, դա քաղաքական սխալ է, ինչը ավելի ծանր է, քան ամենածանր քրեական հանցագործություն։ Այսինքն, ես ավարտեմ հետևյալով։ Նպատակները, որոնք հայտարարվել են նոր իշխանություններից, կարծես թե որևէ մեկը ձեր չի կորուպցիայի դեմ պայքար, արդարության վերականգնում, արդարադատության, այսպես ասած, լիարժեք իրականացում։ Բայց սուրբ նպատակներին այս մեթոդներով չեն հասնում։ Հակառակը, այդպիսի մեթոդների կիրառումը, որոնց մասին արդեն ասված, ես փորձեցի շատ կարճ ավելացնել, միայն տանում է դեպի ձախողում ավելի, մենք հետընթաց են ավելելու, որից հետո դուրս գալը շատ ավելի ծանր է։ Վստահում եմ, որ այսօրվա կառավարության անդամները ազնիվ են, ողջ են, ավազակ չեն, և միջև անգամ ինչ-որ բաներ ուզում են փոխել, թե ինչ են ուզում փոխել ձեր ասած օրինակով այդ վեհապարի հանդեպ, ես արդեն ելույթ եմ ունեցել շողակատով, բավականին մանրամասն դրա մասին խոսել եմ, դա ամբողջովին պատասխանատվությունը Հայաստանի կամքի կանոնի համար այսօր կրում է այսօրվա իշխանությունը։ Մարտի 1-ին նիստի ժամանակ ես ասել եմ, ամբողջ ինչ որ տեղի ունեցել, պատասխանատվությունը կրում է սահմանադրության հենց գործող նախագահը։ Այսօր ամեն ինչի համար, այդ թվում եւ այդ խայտառակ Հայաստանի հայերի համար, խայտառակ դրվագների համար, որ կապված կա, ես այդքան էլ վեհապարի հետ չեմ կարող, դա հարձակում է հայ առաքելական եկեղեցու դեմ, ինձ համար հայազգի դեմ, ես ինձ համար դեմ երկու կարծիք չկարող լինել, ու ես պատրաստ եմ խոսելու ցանկացած մեկի հետ, եւ այստեղ ես հորդում եմ ձեր ազնվությունը իշխանությունների, ձեր լավագույն մտքերը, ձեր հնչեցված քննադատությունը իրականացրեք միայն ու միայն առնվազն երկու սկզբունքի ներքո, օրենքի առջև բոլորի հավասարությունը, իրավունքի գերակայությունը։ Եվ աղոթք այդպես հանրահայ, ցանկանում եմ իշխանությանս խելք, խիչ և խոյամություն, որևէտև մենք դրա կարիքը միշտ ունեցել ենք, դրա կարիքը միշտ ունեցել ենք, այսօր ես այդ խնդիրը նորից հնչեցնեմ, նորից որպես հորդոր հնչեցնեմ, խելք, խիչ և խոյամություն, այդ ճանապարհին։ Դուխովին ավելացնում դրա։ Ես դուխովը ռուսական խոսք է, ես ռուսախոս եմ ու չեմ սիրում կիսատ-պրատ ռուսահայկական խոսքերը, դրա չեմ ուտում, ես չեմ արտասանում այդպիսի խոսքերը, դրա համար եթե ոգով ենք ասում, եկեք ասենք դա,
ոչ ժողովրդի համար է։ Ոգով, հավատքով, ժողովուրդ։ Ոգով, հավատքով, համբերությամբ եւ համառությամբ։ Խնդրեմ, բայց որ մենք ճանապարհի սկզբում աններելի սայթակումներ ենք, ես ուրախ եմ, որ դուք եք ունեցել այսօր բաց եկել, որովհետև ես Վիլին Աստիճանի մեջ եմ արտահայտում, ու բոլորը շատ են ջերմ արտահայտում։ Չէ, դուք եք բայց բաց մեր չեմ իջալում։ Չէ, ուզում եմ ասել, ես միշտ այդպես եմ արտահայտվել, ես կներեք կատվի հետ խոսելուց չեմ նվաճել կա։ Ես հասկանում եմ, ես միշտ ասել եմ, ես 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 ասել եմ